Uzemim shnuragalutyunu yev im knadan kaytnel abaka haygagani hamajogovi gazmagerbognerun masnavorapar diar Ardak Abitonianin vor ints ravirets vorpesi es vorkan gareli e karoganam regavarel badmagan badasxanadvutyun ait temayi shurj khosaktsutyunneru yev gnamsel vor ints hamar shat tragan mek portsarutyun er vorovhetev Megarga եւ 4 արցանց մենք հանդիպումներ ունեցանք ուր 30 տարբեր մասնակիցներ Հայաստանեն եւ նաեւ Սպյուրքեն որքան գիշեմ 11 փորձակետներ Հայաստանեն եւ 14 փորձակետներ արդասահմանեն եւ որ արդասահման գսեմ տարբեր դեղերը Եվրոպայեն միջինարևելքեն Ամերիկայեն հարավային հյուսային ամերիկաներեն եւ ինձ համար ամենամեծ ուրախությունը այն էր, որ այս հանդիպումներու ընթացքին անձեր անհատներ, որոնք մասնակցեցան, շատ հանգիստ եւ շատ ասենք լավ դրամատրության մեջ իրենց մտքերը փոխանցեցին եւ երբեմն նույնիսկ որոշ անձեր, որոնք համաձայն չէին արդահայտված մտքերուն, շատ ազնիվ ձևով, այսինքն այնքան Traganer mutlulordu. Gidek benim ընդհանրապես մենք խորինք որ եթե ես ովևէ մեկու սածին համաձայն չեմ այդ անձը չեմ արկեր կամ չեմ սիրեր ճիշտ հակառակը այդ անգերձ մոտեցումը շատ ավելի տրագան է ես այս մեր հանդիպումներու ընթացքին սկացի այդ անգերձությունը եւ քաղաքավար մոտեցումը եւ նույնիսկ որոշ հարցերու մեջ անհամաձայնության ընդունումը եւ երկար եւ համաբարփակ քննարկումների յետքը իբրև պատմական պատասխանատվություն մանավանդ 3 ասենք գեդերու շուրջ ընդհանուր համաձայնություն կոյացավ առաջինը ցեղասպանության հայոց ցեղասպանության հարցներ եւ բոլոր մասնակցողները բոլորն աշեշտեցին որ իբրև պատմական պատասխանատվություն ցեղասպանությունը առաջին հարցն է եւ սակայն մոտեցումները այն էր որ թերևս նոր ձևով պետք է հայոց ցեղասպանության հարցին մենք նայենք եւ շատ կարեւոր է որ նաեւ մոտեցումներ գտնենք ինչպես կսեն այդ նոր մոտեցումներու մեջ զոհված ըլլալու այդ հոգեբանական վիճակեն պետք է ազատվիք որովհետեւ զոհված ըլլալու հոգեբանական այդ վիճակը ամենաձանը եւ շղթական վիճակն է որ մարդուն արիտը չեն դար իր ամբողջ պոտենցիալը կարողությունները օգտագործելու համար եւ նաեւ այնտեղ շեշտվեցա որ հայոց ցեղասպանության ճանաչման չանկերու շարունակականությունը ոչ թե միայն պատմական հարց է այլ նաեւ այսօր ինչ կնշանակի մեզ համար հայաստանի համար հայ ժողովրդի համար եւ նաեւ ցեւում մեր իկնության կոյադեվման իբրե պետականություն հիմնական մասն է հատիկա եւ ինչպես ասի խոսվեցավ նաեւ որ պետք է նոր մոտեցումներ լա եւ նաեւ ընդհանուր գիտեք այսօր եթե ոյը մեկուն հարցնեք որ ինչ կուզեք դուք հայոց ցեղասպանության ամեն մեկը դարբեր ցեւով պիտի պատասխանի հետեւաբար նաեւ շատ կարեւոր է որ ընդհանրական մոտեցում որտեգրել որ Ինչ է մեր ուզածը, ինչ է մեր բանջկը, այսօր այդ քույթյուն ունի։ Երկրորդը ժառանգության, մեր ժառանգության պահպանումը եւ ճանաչումը։ Լսելու պետք չի գա թե մենք այնքան հարուստ ժառանգություն ունենք, հոգեվոր, ասկային, այնքան հարուստ ժառանգություն ունենք եւ ասկե հավանաբար 15 տարիներ առաջ Ամերիկայի Արևելյան թեմի երբ առաջնորդ էի թեմական խորհրդի հետ մենք նաև ձեռնարկեցինք հրավիրելով ընկերապան մասնակետ, որպեսզի ընդհանուր տեսնե թե մենք ինչպես կգնանք Ամերիկայի մեջ հայ եկեղեցին ավելի մոտեցնել մեր ժողովրդի մանավանդ 3-4 սերունդին։ Եվ այս անձը, որ մասնակետ էր, տարբեր դեղեր, տարբեր անձերու հետ խոսակցություն ունեցավ, անշուշտ բան մոտեցով, գիտական մոտեցումով, Եվ շատ հետաքրական երբով իր ուսումնասիրության ուրեմն Վերնադար հետևաբար ծածկով գրած էր Hidden Treasures of the Armenian Identity մեր հայոց ժառանգության
կողարգված լալը եւ այդ ցույց կտա որ մեր ժողովրդի զավակները մանավանդ մեր երդասարտ սերունդը մեր ժառանգության դեղյակ չեն երբեմն օդարներ շատ ավելի դեղյակ են օրինակի համար նարեգացիի մասին այսօր նարեգացին քրիստոնեական աշխարհի ամենամեծ աղոթողն է եւ գիշեք մի քանի տարիներ առաջ Հռոմի մեջ Սուրբ Պետրոս ուրեմն դաջարի մեջ բաբը հայրամիագի արիտով հայդարարեց վարդապետ քրիստոնեական եկեղեցվո եւ կաթոլիկ եկեղեցի միայն 25 այդպիսի վարդապետներ ունի կամ այս տարի ներսես շնորհալի 850-ամյա գվախճաման պիտի դոնենք ներսես շնորհալին համաշխարային անձնավորություն է համաշխարային գիտեք 12-րդ թարուն Եկեղեցու միության մասին խոսիլը լսված բանջեր անցյալ թարուն է որ համաշխարային եկեղեցական World Council of Churches-ը հիմնվեցավ եւ սկսան եկեղեցիներ ավելի երկխոսությունը սկսել հայոց կաթողիկոս 12-րդ թարուն միասնականության մասին գխոսի եւ նաեւ իր մոտեցումներու մեջ կտեսնեք որ շնորհ կա մարդկային մոտեցում կա Եվ այդ շարականները, որ գրած է, այնքան խորունգ, այնպես որ հոգևոր, ասկային եւ նաեւ ընդհանրական համամարտկային մոտեցում կա։ Եվ այսպես ես կգնամ շարել շատ մեր ժառանգության լուսավոր թեմքերը։ Այսօր մեր երիտասարդութենեն որքան ծանոթ է այս թեմքերը խանթավարող թեմքեր են։ Եվ երբ որ դեղմը Խանթավար մտնոլորտ չկա այդ երգիրը կամ այդ միջավայրը չորցած է խանթավարությունն է որ մարդոց ասկերուն ժողովուրդներուն համայնքներուն արիտ գուտա հարաճ երթալու եւ ստեղծագործելու եւ մեր բարդականությունն է մեր բոլորի բարդականությունն է սորվեցնելու տաստիարակելու այդպիսի լուսավոր թեմքերը որոնք օրինակներ են մեզ բոլորի համար այսօր Գիտնալու իրենց մով խանթավարվելու եւ իրենց օրինակով այսօրը գերդելու եւ նաեւ իբրև երրորդ մաս պատասխանատվություն մեր ասկային իգնության գիտակցության օրինակի համար մեր ասկային իգնության գիտակցության մեջ մեր լեզուն կա մեր քրականությունը կա դերևս հիմա օրինակի համար մանավանդ արդասահմանի մեջ շատ մտեղեր դժվար է հայ լեզուն սորվեցնելը բայց պետք է մտածել թերևս նոր մոդեցումներով արտիական մոդեցումներով նույնիսկ ասենք 3-4 սերունդ ամերիկա հայը կամ ֆրանսա հայը հայրեն գադարյալ չի գիտեր ասե որ այս իմ լեզուս է եւ փորձե մի քանի բար սորվել հետեւաբար իբրև Պատմական պատասխանատվություն այս երեք գեդերու շուրջ մենք համացանեցանք եւ ինչպես ասի ինձ համար շատ հաջելի փորձառություն էր այս 30 մասնակիցներու հետ միաձեղ մտածելու, խորելու եւ միաձեղ այս երեք հարցերու շուրջ համացանելու